Բանջարյան, Նիկո Փաշինյանն ասում էր, որ ժողովուրդն է իշխանության աղբյուրը։ Եվ որ պահին, որ ժողովուրդը ուզեցավ, ես կհեռանամ, կգնամ։ Խափել է Նիկո Փաշինյանը դա ասել, որովհետև դուք ասում եք, մեր օրակարգում դա չկա։ Ինչո՞ւ ձեր օրակարգը ժողովուրդը չի թերապել։ Թե դուք ընդդիմադիր ցանկացին ժողովուրդ չեք անել։ Բոլոր Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները, ովքեր որ համազան համանդրությամբ օժտված են Հայաստանի իշխանություն ձևավորել իրավունքից, մենք բոլոր նրանց համարում ենք մեր ժողովուրդը, մեր քաղաքը։ Իսկ այն մարդկանց, ովքեր որ մեր ընտրողները չեն, ովքեր որ դժգոհ են, ուրեմն այս կամ այն բանից, մենք այդ քաղաքացիներին ևս ականջալու ենք լինում, բայց արձանագրումը, որ Նիկոլ Փաշինյանն արել է, արձանագրումը, հիմնարար արձանագրումը Հայաստանի Հանրապետության իշխանությունը պատկանում է ժողովրդին, ժողովուրդը ընտրությունների միջոցով ձևավորում է իշխանություն և ձևավորել է 2021 թվականին իշխանություն և Հայաստանի Հանրապետությունում կա լեգիտիմ խորհրդանշական ու լեգիտիմ վարչապետ, լեգիտիմ իշխանություն։ Հետևաբար մենք համանորակալ